Եթերում ABC Newsroom-ն է, ես Աննա Սարգսյանն եմ, բարի երեկո հարգելի հետևորդներ, կարևորը նախ համառոտ։ Խաբված սենատորի անկեղծ խոստովանությունը, ռուս բրանկերները նոր ծուղակ են մոգոնել ու ամերիկացի պաշտոնյայի միջոցով բացել Վաշինգտոնի խաղաքարտերը։ Դուք կախված եք Ռուսաստանից նավթի և գազի առումով, գոնե մինչև այս պահը։ Պատգամավորական մանդատը ոչ բոլոր ԿՊԱ-ականներին է պետք, ազգային ժողովից հրաժարվողների թիվն աճում է։ Որ հրապարակումն է դարձել Արեգնազ Մանուկյանի կալանքի պատճառը, գործը գաղտնի է, մեղադրանքը կա, ապացույցը չի հրապարակվում։ Քոչարյանը պահանջում է փակել իր գործը, մարտի 1-ի գործով նոր միջնորդություն կա։ Նոր քարտեզի վտանգն ու անկլավների հարցը, Փաշինյանը դարձյալ խոսում է տարածքային փոփոխությունների մասին։ Քաղաքացիական պայմանագրում պատգամավորական մանդատներից հրաժարվողների թիվը շարունակում է աճել։ Ընտրությունից հետո իշխող ուժի ևս մեկ ներկայացուցիչ որոշել է չվերցնել պատգամավորական մանդատը և պահպանել գործող պաշտոնը։ Շիրակի մարզպետ Դավիթ Արուշանյանը հայտնել է, որ պատգամավորական մանդատ չի վերցնի և կշարունակի պաշտոնավարել որպես մարզպետ։ Նույն ճանապարհն ավելի վաղ ընտրել էին նաև ԿՊԱ-ական Վաղարշակ Հակոբյանն ու Տավրոս Սափեյանը։ Հակոբյանը հայտարարել է, որ ցանկանում է գործունեությունը շարունակել մասնավոր ոլորտում, իսկ Սափեյանը Թալինի համայնքապետի պաշտոնում։ Հիշեցնեմ, որ ընտրության արդյունքներով քաղաքացիական պայմանագիրն ազգային ժողովի 9-րդ գումարման կազմում կունենա 64 պատգամավորական մանդատ։ Մինչ իշխանական թիմում ընտրված թեկնածուներից մի քանիսը հրաժարվում են պատգամավորական մանդատներից, ընդդիմությունն արդեն վերջնականացրել է իր որոշումը։ Ուժեղ Հայաստան խմբակցությունը կմասնակցի 9-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքներին։ Կուսակցության խորհրդի անդամ Նարեկ Կարապետյանի խոսքով ընդդիմության ներկայությունը խորհրդարանում սկզբունքային նշանակություն ունի։ Նա համոզված է, որ մանդատներից հրաժարվելու դեպքում ազգային ժողովը փաստացի ամբողջությամբ կմնա քաղաքացիական պայմանագրի վերահսկողության ներքո։ Երբ որ փողոցում ժողովուրդը Երևանի փողոցը պահանջում է իշխանության հրաժարականը, ազգային ժողովում պետք է պատգամավորները քվեարկեն։ Եվ եթե չկա պատգամավոր ընդդիմադիր, որը պետք է քվեարկի, ամբողջ փոփոխության հույսը քաղաքացիական պայմանագիր կուսակցության վրա է լինելու։ Ինչը գործնականորեն անհնար է, որ ԿՊ-ն գնա քվեարկի, որ ինքը գնա։ Այդ իսկ պատճառով եկել ենք այն տրամաբանության, չնայած իհարկե մեր մեջ էլ կար կարծիք, չեմ թաքցնի, իմ մեջ էլ կար կարծիք, որ հետագա իրենց ազգային ժողով գնալը ինչ նպատակահարմարություն ուներ այդ պահին, բայց երկար նայելով գործընթացին մենք հասկանում ենք, որ ազգային ժողովը գերի թողելով 100%-անոց ԿՊԱ-ական սարքելով, մենք ունենալու ենք այլ միջավայր մեր երկրում, դա անձնիշխանություն էր 100%-անոց։ Իսկ պետական գաղտնիք հրապարակելու մեղադրանքով 2 ամսով կալանավորված Մայր Հայաստան կուսակցության անդամ Արեգնազ Մանուկյանն արդեն ապօրինի քրեակատարողական հիմնարկում է։ Սակայն նրա գործով դեռ բազմաթիվ հարցեր մնում են անպատասխան, սկսած այն հրապարակումից, որը դարձել է մեղադրանքի հիմք, մինչև կալանքի անհրաժեշտության հիմնավորումները։ Մանուկյանի համար կիրառվում են խիստ պայմաններ տեսակցության սահմանափակում, Սետա Մակարյանը գիտի մանրամասները։ Նույնիսկ Արեգնազի հետ կես կատակ, կես լուրջ հաղորդումների ընթացքում, խոսակցությունների ընթացքում ասում ենք, հա, մյուսը ով է բռնվողը, Արեգնազը ասում էր ես եմ։ Պետական գաղտնիք բացահայտելու մեղադրանքով 2 ամիս կալանավորված Արեգնազ Մանուկյանն ունի անչափահաս երեխա։ Իրավապահները պնդում են, թե Մանուկյանը պետական գաղտնիք պարունակող հրապարակում է արել, սակայն պարզ չէ, ինչ հրապարակման մասին է խոսքը։ Փաստաբանական թիմին իրավապահներն առհասարակ չեն ներկայացրել հրապարակումը, որը հիմք է դարձել նրա տանը խուզարկություն իրականացնելու, ապա նրան կալանավորելու համար։ Այն մեղադրանքը, որ ներկայացված է, ու այն նյութերը, որոնք ներկայացվել են բանտանում, իրենք այնպեսի ծավալ չունեն, որպեսզի նոր հանգամանք, նոր փաստեր կան, ամսի հունիսի 12-ին էլ էին տունը խուզարկել, հա, այսինքն ինչ փոխեց դրանից հետո, որ այսօր են կալանքի միջնորդություն ներկայացրել։ Տեսեք, ես չեմ ցանկանում փաստերի մասին խոսել, չեմ կարող ներկայացնել հասկանալի պատճառներով, բայց կարող եմ նշել, որ այն մեղադրանքը, որ ներկայացվել է, որը իրավական հիմք չունի, փաստերով չի հիմնավորվում եւ այսպես ասեմ, ինչ որ մամուլում շրջանառվում էր կապված պետական գաղտնիքի հետ, նման բան չկա։
Քննչական մարմինը գործի փաստական հանգամանքները չի հրապարակել։ Փաստաբանների խոսքով մեղադրանքի հիմքում ընկած տեղեկությունները շարունակում են անհայտ մնալ հանրության համար։ Մանուկյանի բնակարանը խուզարկել էին նաև հունիսի 12-ին, նրան հարցաքննել որպես վկա այն քրեական վարույթի շրջանակում, որը վերաբերում է լրտեսության և պետական դավաճանության գործին։ Այդ նույն վարույթով ավելի վաղ կալանավորել էին Մայր Հայաստան կուսակցության նախագահ Անդրանիկ Թևանյանին։ Գործը հիմքից քաղաքական է, սա քաղաքական հետապնդում է, քաղաքական բռնաճնշում է, ակնհայտ է, որ այստեղ նույնիսկ պետք էլ չի երևական մանրամասների մեջ խորանալ, որովհետև գործում է սկզբունքը, որ մարդ լինի, գործ կսարքենք կամ գործ կգտնենք։ Արեգնազ Մանուկյանի պաշտպանները մեղադրանքը չեն ընդունում, նրանք հայտարարում են, որ իրենց չի ներկայացվել, թե կոնկրետ որտեղեկությունն է համարվում պետական գաղտնիք, իսկ առաջադրված մեղադրանքը գնահատում են անհիմն։ Փաստաբանները նաև հայտնել են, որ բողոքարկելու են կալանավորման որոշումը։ Սա հերթական քաղաքական հետապնդման դրսևորումներից է եւ երկրորդ կարևորագույն փաստը, որ այստեղ կուզեի ուշադրությունը ձեր հրավիրել, այն է, որ առաջի հերթին նախ մենք գործ ունենք կնոջ հետ, երկրորդ անչափահաս զավակ ունեցող եւ տալանք այն էլ խիստ ռեժիմով, այսինքն սահմանափակումով բոլորի հետ շփումը, կարծում եմ, սա ինչ որ բաժիջ բնույթ է կրում։ Իր հերթին Մայր Հայաստան կուսակցությունը հայտարարում է, որ Մանուկյանի նկատմամբ իրականացվում է քաղաքական հետապնդում։ Միաժամանակ այս պահի դրությամբ որևէ միջազգային իրավապաշտպան կազմակերպություն հրապարակային գնահատական չի տվել Մանուկյանի գործին կամ նրան չի ճանաչել քաղբանտարկյալ։ Արեգնազ Մանուկյանը չի խուսափել հարցաքննությունից։ Խնամքի տակ ունի անչափահաս երեխա, սակայն այսօրվա Հայաստանի իրավական համակարգը ոչ թե արդարադատություն, այլ ռեժիմի ընդդիմախոսների հանդեպ քաղաքական հալածանքներ է իրականացնում։ Դատական գործերը, բնակարանների խուզարկությունները, ձերբակալությունները վերածվել են ուղղակի պատժի եղանակի։ Մայր Հայաստանը կոչ է անում հանրությանը քաղաքական ուժերին զգոն լինել եւ թույլ չտալ, որ Հայաստանում վերջնականապես հաստատվի կատարյալ բռնապետական ռեժիմ։ Մենք ապավինում ենք մեր քաղաքացիների գիտակցությանը։ Այսօր եկել են Արեգնազ Մանուկյանի, վաղը կգան մեզանից յուրաքանչյուրի ետևից։ Սահմանադրագետ ուժեղ Հայաստան կուսակցության անդամ Գոհար Մելոյանը վստահ է այս գործընթացը քաղաքական հետապնդում է։ Արեգնազ Մանուկյանն էլ հերթական կին քաղբանտարկյալը։ Հերթական կին քաղբանտարկյալը ժողովրդավարության բաստիոնում։ Արեգնազ Մանուկյանի կալանքը իրավական որոշում չէ, քաղաքական ուղերձ է։ Երբ իշխանությունը քննադատությանը պատասխանում է կալանքով, արդարադատությունը վերածվում է քաղաքական հաշվեհարդարի գործիքի։ Այս պահին Արեգնազ Մանուկյանի գործով հայտնի է միայն մեղադրանքի իրավական ձևակերպումը եւ դատարանի որոշումը նրան 2 ամսով կալանավորելու մասին։ Մանուկյանը գտնվում է կալանքի խիստ պայմաններում, տեսակցությունը սահմանափակ է։ Սեդա Մակարյան, Տարոն Ղանդիլյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։ Հակակոռուպցիոն դատարանում դատավոր Սարգիս Պետրոսյանի նախագահությամբ այսօր կայացել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի եւ մյուսների մարտի 1-ի գործի վերաբերյալ դատական նիստը։ Քոչարյանի պաշտպան Արամ Օրբելյանը միջնորդել է դադարեցնել Պաշտպանյանի նկատմամբ քրեական հետապնդումը եւ կարճել գործի վարույթը։ Նախագահի կողմից ընդունված նորմատիվ ակտի ճիշտ կամ սխալ լինելը քրեական դատավարական կարգով երբեք ոչ մի հանգամանքում ենթակա չի քննարկման։ Դա ուղիղ բացառվում հենց այդ հոդվածը, որ դուք ցիտեցիք, պաշտպանավարումից առաջ, հետո։ Դա ոչ միայն Ռոբերտ Քոչարյանին որպես ֆիզիկական աստղած իրավունք, այլ Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգն է, որ դատախազությունը չմտնի են դաշտ, որտեղ չպետք է համաձայնվի։ Քննչական մարմինները չմտնեն են դաշտ, այդտեղ արդեն իրանց լիգայից բարձր լիգա է, իրանց առաջին լիգայական խաղացավ, վեշի լիգայական իրար, կա ազգային ժողով, կա սահմանադրական դատարան, եւ դա իրանց դիրույթում է։ Երբ որ վեշի լիգայից իջնում է, շատ ուծո հայերեն բան, գերագույն լիգայից բարձր իջնում է արդեն առաջին լիգայում կարանք լրվում, բայց դա այնտեղ խաղը չի եղել, հենց դրա մասին է խնդիրը։ Ռոբերտ Քոչարյանն էլ իր ելույթում հայտարարել է, որ մինչ օրս չի հասկանում, թե կոնկրետ ինչ մեղադրանք է առաջադրված իրեն մարտի 1-ի գործով։ Հասկանում է, որ ներկա դատախազը չի գրել։ Եվ սա գրվել է այլ գրասենյակներում, դատախազությունը չի գրել։ Չկա այդ սիտուացիա, որ ժամկետը դատարանում է, գնում ես դու։ Եվ այդ հրաժարությունները ստացվում են ոչ թե նախագահ նախագահից, աննախագահը գնում է, ստացվում է այդ հրաժարությունները ազգային ժողովում։ Երդման հարավությունից հետո։
Պրիոնց դաշա չկա, և ես անցած անգամ երկոր հարցի կարշման հարցի, չէ, ունարդ միջնորդությունը, այդ ամեն ինչի մասին կետ տարկետ ասացի։ Իդեպ դուք որևէ հարց այդ հարցերի վերաբերյալ չեք։ Երկրորդ նախագահը նաև պնդել է, որ իր նկատմամբ հարուցված քրեական գործը քաղաքական բնույթ ունի։ Անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, նա նշել է, որ եթե նախկինում իր խոսքով քաղաքական պատվերները փոխանցվում էին փակ եղանակով, ապա այժմ դրանք հնչում են հրապարակային։ Որ առաջ եթե SMS-ով էի բանով դատում, հիմա հրապարակային խոսքով են ասում, սենց դիգա։ Ես ինչ ասել եմ, սա դիգա։ Անոչան, ինձ ոչ SMS եմ ուղարկում, ինչ հրապարակային խոսքով կոնկրետ չգիտեմ։ Բայց լսել եք, չէ՞։ Լսել եմ, ձեր ասացի ես լսել եմ։ Նոր ասեմ չեմ լսել։ Ես ձեր ասացի լսել, բայց ինչ կապ ունի։ Դուք որևէ անգամ ասեմ ինչ կապ ունի մեր։ Ասեմ ինչ կապ ունի, որովհետև ես ուրիշ քրեական գործով չեմ։ Այն անգամ մենակ սա, ինձ ասում է դու պիտի լսես։ Հետո ասում է դատավորները ով սենց արանում վետ ինչ գիտեմ ինչ եվա։ Սա վերաբերում է ինձ եւ ձեր անուն չի կրում։ Բայց կոնկրետ վերաբերում է ձեզ, որտեղ ես ուրիշ դատական գործ չկամ, ստենան։ Կրկին հաջողված պրանկ, կրկին բարձրաստիճան պաշտոնյա։ Հայտնի է ռուս պրանկերներ Վովանն ու Լեքսուսը հերթական անգամ խաբել են արևմտյան բարձրաստիճան պաշտոնյայի։ Այս անգամ նրանց թիրախում է հայտնվել Մերիլենդից դեմոկրատ սենատոր Քրիս Վան Հոլենդը, որը կարծում էր, թե զրուցում է հայ բարձրաստիճան քաղաքական գործիչների հետ։ Զրույցի ընթացքում քննարկվել են Հայաստանի խորհրդարանի ընտրության արդյունքները, Երևանի հարաբերությունները Միացյալ Նահանգների և Եվրամիության հետ, նաև արևմուտքի պատժամիջոցների քաղաքականությունը Ռուսաստանի նկատմամբ։ Երբ խոսքը հասել է Ռուսաստանի հետ տնտեսական կապերին, պրանկերները նշել են, թե Երևանում չեն հասկանում, թե Եվրամիությունն ինչ կարող է առաջարկել Հայաստանին ռուսական տնտեսական կապերը խզելու դիմաց։ Ի պատասխան սենատոր Վան Հոլենդն ասել է, որ Հայաստանի կողմից ռուսական արտադրանքից հրաժարվելու հարցը դեռ լրացուցիչ քննարկման կարիք ունի։ Դուք կախված եք Ռուսաստանից նավթի և գազի առումով, գոնե մինչև այս պահը։ Մինչ Հայաստանի շուրջ աշխարհաքաղաքական քննարկումները շարունակվում են միջազգային տարբեր հարթակներում, երկրի ներսում կրկին առաջին պլան է վերադարձել ամենազգայուն թեմաներից մեկը՝ սահմանների և անկլավների հարցը։ Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությունները դարձյալ քաղաքական բանավեճերի են վերածվել հնարավոր տարածքային փոփոխությունների շուրջ։ Փաշինյանը հայտարարել է, որ այսպես կոչված անկլավների հարցի կարգավորման շրջանակում չի բացառվում նաև տարածքային փոփոխությունների քննարկումը։ Իշխանությունը դա ներկայացնում է որպես սահմանազատման գործընթացի հնարավոր տարբերակ, մինչդեռ ընդդիմությունն ու մի շարք փորձագետներ զգուշացնում են, որ նման հայտարարությունները կարող են նախապատրաստել հանրությանը հերթական զիջումների։ Հարց կա։ Հայաստանի Հանրապետության քարտեզի հետ կապված նոր հարց կա։ Նիկոլ Փաշինյանը չի բացառել, որ անկլավների հարցի կարգավորման շրջանակում կարող են քննարկվել նաև տարածքային փոփոխություններ։ Ըստ նրա, անհրաժեշտ է արագացնել սահմանազատման գործընթացը, որպեսզի Ադրբեջանը մկրատով նոր քարտեզ չձևավորի։ Մենք չենք կարող մկրատը բռնենք, այդ քարտեզը սենց կտրենք, ասենք այս հատվածը արտահայտվում է, որովհետև դա չի բխում առաջին հերթին Հայաստանի շահերից։ Որտեւ եթե մենք քարտեզը մկրատը վերցնենք այդ կտրենք, Ադրբեջանն այդ մկրատը կվերցնի ջերմուկի հատվածը կկտրի, կվերցնի Տավուշի բերքաբերի հատվածը կկտրի եւ տենց ուրիշ հատվածներ։ Ընդդիմությունը ահազանգում է իշխանությունը պատրաստ է գնալ նոր զիջումների Բաքվի հետ համաձայնության հասնելու համար, իսկ Փաշինյանը խոսում է Ալմա-Աթայի հռչակագրի սահմանազատման հիմքում դրվող քարտեզների եւ հնարավոր լուծումների մասին։ Քաղաքագետ Ստեփան Հասանջալադյանի կարծիքով Փաշինյանի հայտարարությունները պատահական չեն եւ տեղավորվում են հանրությանը հնարավոր զիջումների նախապատրաստելու քաղաքականության շրջանակում։ Այս մասին ինքը առաջին անգամ չէ որ խոսել է նախորդ տարիներին նույնպես առիթ ամեն հարմար եւ կարելի ասել անհարմար առիթներով։ Հիմա սա հերթական հարմար առիթներ, որ ինքը հանրության ականջին դա այսպես լսելի է դարձնում եւ նաեւ ոչ միայն լսելի է դարձնում, այլ ամեն անգամ դա ասելով հանրության ականջին ընդունելի է դա դարձնում։
Անկլավների թեման կրկին ակտիվացել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հայտարարություններից հետո։ Բաքուն հայտարարել էր, որ սահմանազատման գործընթացը շարունակվելու է, իսկ անկլավային գյուղերի հարցը եւս պետք է լուծում ստանա։ Փաշինյանն էլ հիշել է Ադրբեջանում գտնվող հայկական արծվաշենի թեման, սակայն նրա ձևակերպումները քաղաքական նոր հակասությունների պատճառ են դարձել։ Նա նշել է, առաջինը անկլավները պահպանեն իրենց իրավական կարգավիճակը, երկրորդը կողմերը պայմանավորվեն եւ իրականացնեն համարժեք տարածքային փոփոխություններ։ Բաքվում այս հարցը բավականաչափ քննարկվել է, իրենք եւս դիտարկում են եւ փոխանակման տարբերակը եւ հավասարի տարածքներ տրամադրելու տարբերակը։ Չեմ կարծում, որ դիտարկեն սա որպես զիջում, այլ պարզապես պատրաստակամություն նաեւ անկլավների հարցը լուծել։ Պետք է նշեմ, որ Բաքուն այդքան էլ մեծ կարեւորություն չի տվել տևական ժամանակ անկլավների փոխանակման հարցին եւ ըստ էության մենք ենք պարբերաբար դա օրակարգ բերել։ Ըստ ադրբեջանագետի թեման օրակարգ է բերվել ոչ միայն անկլավների հարցի պատճառով։ Նրա գնահատմամբ Ադրբեջանի համար առաջնայինը Հայաստանի սահմանադրության փոփոխության պահանջն է, իսկ անկլավների քննարկումը կարող է որոշ չափով շեղել ուշադրությունը այդ հարցից։ Ըստ էության Ադրբեջանի կողմի միակ հստակ, այսպես ասած, պահանջը շարունակում է լինել սահմանադրության փոփոխությունը եւ անկախության հռչակագրին հղում չանելը։ Ինչ վերաբերում է անկլավներին, իրենք այս թեման քննարկել են եւ այստեղ զիջողականության պատրաստակամություն չեն տեսնի, այլ առավելապես այդ հարցը եւս լուծելու պատրաստակամություն կտեսնեն։ Ընդդիմադիր շրջանակները շարունակում են պնդել, որ նույնիսկ անկլավների հարցի հնարավոր կարգավորումը չի երաշխավորում, որ Բաքուն կհրաժարվի նոր պահանջներից։ Նրանք հիշեցնում են, որ Ադրբեջանը տարիներ շարունակ առաջ է մղում Արևմտյան Ադրբեջանի գաղափարը եւ Հայաստանի նկատմամբ տարածքային հավակնությունների մասին հայտարարություններ է անում։ Թուրք-ադրբեջանական տանդեմի նպատակն է վերացնել աշխարհի քաղաքական քարտեզից, մասնավորապես հարավկովկասյան տարածաշրջանի քաղաքական քարտեզից Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովրդին, եթե պատեհ առիթը կլինի, հարմար կլինի, ենթարկել կրկին ցեղասպանության, եթե ոչ, ապա բռնությամբ նրանց հեռացնել իրենց բնորանից։ Անկլավների հարցը, որը տարիներ շարունակ մնացել էր փակված բանակցային թղթապանակներում, այսօր կրկին դարձել է ոչ միայն հայ-ադրբեջանական բանակցությունների, այլև Հայաստանի ներքաղաքական ամենասուր թեմաներից մեկը։ Մինչ Երևանն ու Բաքուն քննարկում են սահմանների, քարտեզների եւ հնարավոր համաձայնությունների հարցերը, Ադրբեջանում շարունակում են մնալ հայ գերիների գործերը առանց վերջնական իրավական գնահատականի։ Ադրբեջանում շուրջ 3 տարի պահվող Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի գործը կարող է տեղափոխվել միջազգային դատական հարթակ։ Վարդանյանի պաշտպանական թիմը պատրաստվում է դիմել Մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Միջազգային իրավունքի մասնագետ Սիրանուշ Սահակյանը Ազատությանը հայտնել է, որ իրենց վերջապես հաջողվել է ստանալ Վարդանյանի դատավճիռը, որը անհրաժեշտ էր մի հետ դիմելու գործընթացը սկսելու համար։ Նրա խոսքով դիմումը եվրոպական դատարան կներկայացվի առաջիկա շաբաթներին։ Միաժամանակ Ադրբեջանում պահվող մյուս 15 հայ գերիների հանրային պաշտպանները դեռևս չեն ստացել նրանց դատավճիռները, որոնք հրապարակվել էին ամիսներ առաջ։ Ըստ Սիրանուշ Սահակյանի, դա կարող է խոչընդոտել միջազգային իրավական գործընթացներին։ Հիշեցնեմ, որ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը միջանկյալ որոշմամբ Ադրբեջանից պահանջել էր ներկայացնել հայ քաղաքացիների դատավճիռները։ Դրանք ըստ իրավապաշտպանի պետք է տրամադրվեն մինչև օգոստոսի 31-ը։ Իրանի Մաշհադ քաղաքում այս գիշեր ավարտվել է նախկին գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեիի հուղարկավորության արարողությունը։ Ալի Խամենեիի աճյունն ամփոփվել է Իմամ Ռեզայի դամբարանում։ Մաշհադը Խամենեիի հայրենի քաղաքն է։ Փողոցներում հավաքված մարդիկ պարզել են Իրանի ազգային դրոշները, սպանված առաջնորդի լուսանկարներն ու «Մենք կսպանենք Թրամփին» գրության պաստառներ։ Հուղարկավորության երթի ժամանակ նաև կաղաղան են բարձրացրել ու այրել Դոնալդ Թրամփի լեգոից պատրաստված ֆիգուրը։ برای دشمن این خاک دست آمریکا مرگ بر آمریکا Իրանի իշխանական օրակարգից անցնենք իրանահայ համայնքի առօրյա։ Իրանի մասին պատմությունները այս օրերին հիմնականում քաղաքական զարգացումների շուրջ են, բայց երկրի ներսում ապրում է նաև հին հայկական համայնք, որն իր պատմությունն ու մշակույթը շարունակում է պահպանել։ Թեհրանի Արարատ կազմակերպությունն այդ պատմության կենդանի վկայություններից մեկն է, որտեղ այցելել են իմ գործընկերները։ Թեհրանի հայկական Արարատ կազմակերպության պատերի ներսում սովորեցնում են Երևան դարձած Իմերևունի երգից Սասնա պարեր։
Բոլոր ազգային, մշակութային, կրոնական երգերը ստեղ փորձվում եւ երգվում է։ Կազմակերպությունն 82-ամյակը կտոնի վնասված շենքում։ Թենիսի ամենավնասված բաժինն է։ Տանիքը պատերից առանձնացել է եւ համարյա պիտի հիմնովի նորոգվի այս շենքը։ Պայթյունի ժամանակ այստեղ մարդ եղել է, վնասներ մարդկային։ Բարեբախտաբար այդ պայթյունի ժամանակ ոչ, եւ եթե մարդ լիներ, հաստատ մեծ վնասներ, մեծ խնդիրների կհանգեինք։ Շենքը որոշ ժամանակով վրանով են փոխարինել։ Բացի թենիսի բաժնից վնասվել է նաև Սասունցի Դավիթ մարզասրահի տանիքը, ֆուտբոլի եւ այլ խաղադաշտեր։ Վերանորոգությունների կարիք ունենք արդեն, շինարարական խնդիրներ ունենք, սրահի շինարարություն, մեր թենիսի դաշտի շինարարություն, բոլոր բաժինները, նաև պատերազմից հենց հիմա ներկա պահին տեսնեք մեր սրահի վերևի, ուրեմն տանիքի բաժինը տուժել է։ Մարզասրահի նորոգման համար պետությունը գումար չի հատկացրել։ Պատերազմի հետևանքով հայ համայնքում վնասված բնակարաններ կան, առաջնահերթությունը նրանց են տվել, պատմում է Անահիտ Աբրահամյանը։ Առանձնապես բյուջետ չունենք եւ օգնություններ էլ չենք ստանում, դիմել ենք բազմաթիվ տեղեր, բայց քանի որ բնակարաններն են առաջնահերթություն, մարզամշակութային եւ այլ տեղերում դեռ բյուջեներ չի հատկացվում։ Ջարդված ապակիները, դռները արդեն նորոգել են։ Ֆուտբոլի դաշտի ամբողջ երկայնքով շենքեր են եղել, որոնք ռմբակոծության հետևանքով այլևս չկան։ Տարածությունը բաց է։ Արարատ կազմակերպությունում միջոցառումների, հավաքների պակաս չի լինում։ Համայնքի ներկայացուցիչները գալիս են, ամառային եւ ձմեռային հավաքույթներ են կազմակերպում, միավորում Թեհրանում ու մյուս քաղաքներում ցրված հայերին։ Կազմակերպության բակում մի լուսավոր կետ ունեն՝ Սուրբ Խաչ մատուռը։ Ռոստոմ Ոսկանյանի նախաձեռնությամբ է կառուցվել մատուռը։ Սուրբ Խաչ է կոչվում, պատրաստված է բետոնից։ Որ կողմից էլ նայեք, խաչերի նշաններ կտեսնեք մատուռին։ Մատուռի տարածքում հին գերեզմաններ ևս կան։ Անի Աբաղյան, Մհեր Դավթյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Այս ժամի լրահոսն այսքանն էր, շարունակեք հետևել մեր հրապարակումներին, կհանդիպենք երկուշաբթի նույն ժամին, հաջողություն։